Կիևի և Մոսկվայի միջև խաղաղության պայմանագիրը կարող է բաղկացած լինել երկու առանձին փաստաթղթից, չնայած Ռուսաստանը հանդես է գալիս միասնական փաստաթղթի օգտին, հայտարարել է Ուկրաինայի նախագահը։ Վոլոդիմիր Զելենսկու խոսքով, մեկը պետք է վերաբերի երկրի անվտանգության երաշխիքներին, մյուսը Ռուսաստանի հետ հարաբերություններին։ Իրավիճակը երկրում շատ ծանր է, մեր զինվորականներն արգելափակված են։ Եթե Ռուսաստանը ոչնչացնի Մարիուպոլը պաշտպանող ուկրաինացի զինվորականներին, հետագա խաղաղբանակցություններն անհնարին կդառնան։ Մեր տարածքը և ժողովուրդը սակարկման ենթակա չեն, նշել է նա։ Զելենսկին այնուհանդերձ հայտնել է, բանակցային գործընթացը դեռևս շարունակվում է։ Ավելի վաղ CNN-ի հետ հարցազրույցի ընթացքում Վոլոդիմիր Զելենսկին գնահատել էր ուկրաինական կողմի կորուստները՝ մոտ 2.5-ից 3.000 զինվորական և 10.000 վիրավոր։ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբի տվյալով Ռուսաստանը կորցրել է շուրջ 20,000 զինծառայողի։ Ռուսաստանի պաշտպանության նախարարության վերջին տվյալով հատուկ գործողության մեկ ամսվա ընթացքում զոհվել է 1,351 զինծառայող, վիրավորվել 3,825-ը։ Ուկրաինական զորքերի կորուստը ռուսական կողմի գնահատմամբ 30,000 է։ Ուկրաինայում զինված հակամարտության սկզբիցի վեր մոտ 5 միլիոն ուկրաինացի ապաստան է գտել այլ երկրներում, ներքին տեղահանվածների թիվը 7.1 միլիոն է։ Այդ մասին են վկայում ՄԱԿ-ի հումանիտար հարցերի համակարգման վարչության վերջին տվյալները։ Մոսկվայի հրապարակած պաշտոնական տվյալով փետրվարի 24-ից Ուկրաինայից Ռուսաստանը ժամանել շուրջ 784,000 մարդ, որոնցից ավելի քան 150,000-ը երեխա։ ՄԱԿ-ի հումանիտար հաստատությունները, վկայակոչելով Ուկրաինայի պետական սահմանապահ ծառայության տվյալները, նշում են, որ ամեն օր երկիր է վերադառնում 30,000 մարդ։ Ռուսաստանի պատասխան Լոնդոնի քաղաքական արշավին փակել է երկրի տարածք մուտքը Մեծ Բրիտանիայի վարչապետ Բորիս Ջոնսոնի ու ևս 12 պաշտոնյայի համար, հայտնում են Ռուսաստանի արտաքին գործերի նախարարությունից։ Բրիտանիայի իշխանություններն ըստեղության միտումնավոր սրում են Ուկրաինայի շուրջ ստեղծված իրավիճակը Կիևին մահաբեր զենք տրամադրելով, ասված է գերատեսչության հայտարարության մեջ։ Ցուցակը շուտով կհամալրվի, սահմանափակումները կտարածվեն քաղաքական բոլոր գործիչների վրա, որոնք Մոսկվայի համոզմամբ հակառուսական տրամադրություններ են սերմանում, և արևմուտքին դրդում Ռուսաստանի հետ խոսել սպառնալիքի լեզվով։ Միացյալ Թագավորության արտգործնախարարությունից արձագանքել են, Լոնդոնը չի հրաժարվի Ուկրաինայի իշխանություններին աջակցելուց։ Գերմանիայի փոխկանցլերը դեմ է ռուսական գազի մատակարարումների նկատմամբ էմբարգո սահմանելու գաղափարին, նա շեշտել է, հարկավոր է մտածված և զգույշ գործել։ Ռոբերտ Հաբեքն ընդգծել է, երկիրն արդեն լավ առաջ ընթաց է գրանցել ռուսական ածխի և նավթի ներկրումներից անկախանալու հարցում։ Անդրադառնալով Գերմանիայի տարածքում գազի արդյունահանման հնարավորությանը, փոխկանցլերը շեշտել է, դա դժվար գործընթաց է և կարող է բացասական ազդեցություն ունենալ մեր բնական միջավայրի վրա։ Նա հայտնել է նաև, որ Գերմանիայի պաշարները հիմնականում սպառվել են։ Վոլոդիմիր Զելենսկու գրասենյակ ղեկավարի խորհրդականը հայտարարել է, որ Եվրոպան Ուկրաինային սխալ զենք է մատակարարում։ «Մեզ չեն ուղարկում այն, ինչ մենք խնդրել ենք, զենքն էլ շատ երկար է տեղ հասնում»։ Այս խաղը չի նպաստի ժողովրդավարության հաղթանակին, գրել է Միխայլո Պոդոլյակը Թվիտերի միկրոբլոգում։ Քաղաքական գործիչը նաև պահանջել է Կիևին անհրաժեշտ սպառազինություն տրամադրել հիմա, ոչ թե մեկ ամսից։ Դիանա Գասպարյան, Լուրեր։